Այս որոշման համար, այս վստահության համար ես դա ընդունում եմ երախտագիտությամբ եւ պատրաստակամությամբ միասնաբար գնալ դեպի հաղթանակ։ Եվ դա պիտի լինի ոչ թե Հայ ազգային կոնգրեսի հաղթանակը միայն, այլ պիտի լինի մեր ամբողջ ժողովրդի հաղթանակը։ Հայաստանը հիմա գտնվում է շատ փոթորկալից մի աշխարհաքաղաքական միջավայրի մեջ, որը շատ լուրջ սպառնալիքներ է ներկայացնում մեր պետականության համար։ Հայաստանը կանգնած է շատ լուրջ մարտահրավերների առջև, բայց Հայաստանի դիրքը ծանրանում է ոչ միայն այն պատճառով, որ մենք ունենք այդ աշխարհաքաղաքական հակամարտությունների կուտակված այդ սպառնալիքները, որոնք կախվել են մեր ազգի վրա, բայց մենք նաև ցավոք սրտի այս պատմական ժամանակաշրջանում ունենք ներքին մի սպառնալիք, իդեմս այսօր գործող ռեժիմի եւ նրա պարագլխի Նիկոլ Փաշինյանի, որովհետեւ այդ իշխանությունը իր գործողություններով միայն ավելի է ահագնացնում բոլոր այն մարտահրավերները եւ սպառնալիքները, որոնք առկել են մեր ժողովրդի վրա։ Նիկոլ Փաշինյանի արդեն երևի 8 տարվա, 7.5-8 տարվա կառավարման ժամանակ Հայաստանը իր իսկ սխալ եւ անտգետ ապաշնոր, որոշ դեպքերում նաեւ ես կարող եմ համաձայնվել դավաճանական ընտրությունների պատճառով հայտնվել է եւ ունեցել է Ադրբեջանի հետ արդեն 10 ռազմական բախում։ Այդ բախումների արդյունքում, որոնք ասում եմ, տեղի են ունեցել միայն այն պատճառով, որ Նիկոլ Փաշինյանը մերժել է 2019 թվականի նպաստավոր հայանպաստ, այո, պլանը, որ առաջարկվել էր մեր լավագույն դաշնակիցների կողմից, նկատի ունեմ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան եւ Ռուսաստանը, ըստ էության խարխլելով նրանց դերը որպես միջնորդի եւ որպես Ադրբեջանի ագրեսիայի զսպողի, ինչի հետևանքով մենք հայտնվել ենք այս կործանարար ընթացքի մեջ, կորցրել ենք Արցախը, կորցրել ենք 5000 թանկարժեք կյանք, մեր զինվորների կյանքերը, կորցրել ենք Հայաստանի ռազմավարական նշանակություն ունեցող ինքնիշխան տարածքներ, բարձունքներ, գտնվում ենք նաև Զանգեզուրի Միջանցքի կորստի գործընթացի մեջ, բայց այս ամենը, չնայած Նիկոլ Փաշինյանը հիմա փորձում է մեզ ներկայացնել, որ ինքը այլևս սթափվել է, որ հիմա արդեն փոխվել են նրա պատկերացումները հայրենասիրական մոդելի մասին եւ այլն, այս ամենը կարծես վերջ չունի, որովհետեւ մենք հիմա գտնվում ենք այսպես կոչված սողացող կապիտուլյացիայի իրավիճակի մեջ, երբ որ Ադրբեջանը ամեն օր նորանոր պահանջներ է դնում մեր առաջ եւ այդ պահանջների իրականացման վերջը չի երևում։ Դա վերաբերվում է եւ անկլավների վերադարձին, դա վերաբերվում է Զանգեզուրի Միջանցքի այնպիսի իրականացմանը, որը հարված է հասցնելու մեր ինքնիշխանությանը, դա վերաբերվում է 300,000 ադրբեջանցիների վերադարձի պահանջին, դա վերաբերվում է անգամ մեր ներքին գործերի մեջ խառնվելուն, սահմանադրական փոփոխություններ կատարելու, որոնք հաճո կլինեն Ալիևի քիմքին, կատարելու նաև ներքաղաքական ինչ-որ գործողություններ, օրինակի համար հարձակումներ հայ առաքելական Սուրբ եկեղեցու վրա։ Այս պրոցեսին վերջը չի երևում։ Եվ այնուամենայնիվ, չնայած Փաշինյանը գնում է արդեն բոլոր զիջումների,
կարևորագույն փաստը, որ պետք է նշենք, հետևյալն է. խաղաղություն այդպես էլ հաստատված չի։ Մենք մինչև հիմա չունենք Ադրբեջանի ստորագրությունը խաղաղության պայմանագրի տակ։ Հայաստանը իսկապես կանգնած է մի սպառնալիքի առջև, որը ես կկոչեի ադրբեջանիզացիա, ընդ որում եւ արտաքին առումով, այսինքն, որ Հայաստանը գնալով դառնում է Ադրբեջանին ինչ-որ մի ենթակա, մի վասալային պետություն, այնպես է նաև ներքին առումով, որովհետև կարծես այն բարքերը, որոնք տիրում են ավտորիտար Ադրբեջանում, այսօր կամաց աստիճանաբար փոխանցվում են նաև մեր ներքաղաքական կյանք։ Խոսենք մեր քաղաքացիների վիճակի մասին։ Այսօր բոլորդ գիտեք, որ մեր գյուղացին կքած է վարկերի այդ ծանրության տակ, գիտեք, որ գյուղատնտեսական այդ արտադրության եկամտաբերությունը ըստ էության գոյություն չունի, որովհետև գյուղացին բախվում է վառելիքի, պարարտանյութի, սերմացուի եւ այլ կարևոր գործոնների թանկության հետ, միևնույն ժամանակ պրոբլեմ ունի իրացման հետ, որովհետև դա կատարվում է դժվար եւ ոչ ձեռնտու գներով։ Մենք ունենք այսօր արհեստավորներ, բանվորներ, որոնք աշխատանք չունեն կամ ստիպված են 3 տեղ աշխատել, մի կերպ իրենց ռոճիկը ստանալ եւ միևնույն է այդ չարչարանքը երբեք չի բերում նրան, որ իրենք կարողանան արժանապատիվ կերպով պահեն իրենց ընտանիքը։ Մենք ունենք այսօր գործարարներ, որոնք ընդ որում դա մասսայական երևույթ է, ենթարկվում են հարկային տերորի, ստեղծված է մի միջավայր, որը թույլ չի տալիս մեր տնտեսվարողներին զարգանալ, աշխատել եւ իսկապես զբաղվել ստեղծագործ աշխատանքով։ Խախտված է ներառականության սկզբունքը։ Այսօր Հայաստանում հարստանում են այն մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանի կամ նրա անմիջական շրջապատի հետ գտնվում են բարեկամության, մերձավորության կապերի մեջ։ Շատ ահավոր է ժողովրդագրական վիճակը երկրում, որովհետև այսօր հրապարակված տվյալները ցույց են տալիս, որ ամուսնությունների թիվը քանակը պակասում է, ամուսնալուծությունների թիվը բարձրանում է, ծնելիությունը իջնում է, մահացությունը բարձրանում է։ Եվ այս ժողովրդագրական իրավիճակով մենք գնում ենք դեպի հայ ժողովրդի ուղղակի նվազեցում։ Աղետալի է ուղղակի ուղիղ օտար ներդրումների, օտար երկրներից կապիտալի ներդրումների ստատիստիկան։ Եթե 22 թվականին մոտ 1 միլիարդի ներդրում է եղել, 23-ին 24-ին արդեն դա պակասեց մինչև 500, հետո 300 միլիոն, այս տարի դա կազմում է 160 միլիոն դոլար։ Այսինքն մենք տեսնում ենք, որ համաշխարհային կապիտալը առնվազն չի կարողանում ընդունել Նիկոլ Փաշինյանի այն հեքիաթը, որ ինքը իբր ապահովված է խաղաղություն եւ կայուն միջավայր ներդրումների համար։ Այս ամենը ցավոք սրտի համոզիչ է միայն այն մարդկանց համար, որոնք այսօր ուղղակի որոնց ուղեղները ուղղակի լվացվում են պետական ռոպագանդայով։ Իհարկե հանուն օբյեկտիվությամբ պետք է ասենք, որ կառավարությունը որոշակի աշխատանքներ կատարում է ճանապարհաշինության առումով, այլ ենթակառուցվածքների, մանկապարտեզների, դպրոցների կառուցման հարցում, բայց ակնհայտ է, որ դա բավարար չէ Հայաստանի անհրաժեշտ կենսական ապահովման համար եւ մեր տնտեսական զարգացման համար։ Ավելին ասեմ, քրոնիկական հիվանդություն է դարձել կապիտալ ներդրումների թերկատարումը։ Ու սա ես այլ կերպ քան
Ես ինչ եղավ։ Եվ սա այլ կերպ, քան հանցագործություն, մեր տնտեսության նկատմամբ, մեր ներքին համախառն արդյունքի գեներացման նկատմամբ, սա այլ կերպ հնարավոր չի գնահատել։ 2010 թվականից սկսվել է հարավ-հյուսիս ավտոմոբիլային ճանապարհի կառուցումը։ Եթե Վրաստանում շատ ավելի ծանր, շատ ավելի դժվար պրոյեկտը իրականացրեցին ընդամենը 2 տարվա ընթացքում, Հայաստանում մինչև հիմա կառուցվել է այդ ճանապարհի անգամ կեսը չի կառուցվել։ Սա մի բան է նշանակում, եթե Հայաստանը ունի 2010 թվականից սկսած ռեսուրսներ, նոր իշխանությունը արդեն 8 տարի ուներ այդ ճանապարհը կառուցելու համար, եթե Հայաստանը ի վիճակի չի կատարել այդ հույս կարևոր ճանապարհի կառուցումը, սա նշանակում է առաջի նշաններն են, որ մենք ունենք ձախողված պետություն, այն ինչ որ հայտնի է որպես failed state։ Բայց ավելի ահավոր է այն, որ տեսնելով, որ ինքը ձախողվել է բոլոր ուղղություններով, անվտանգության, տնտեսական զարգացման, Փաշինյանը անցել է մի նոր տակտիկայի, որը հետևյալն է, հարձակումներ քաղաքական անդիմախոսների վրա, հայ առաքելական եկեղեցու վրա, երկրում արդեն տասնյակներով քաղբանտարկյալ կա, հարձակումներ ազատ խոսքի նկատմամբ, մարդու իրավունքների նկատմամբ, մեր ժողովրդավարական ազատությունների նկատմամբ, որոնք արդեն նմանվում են ուղղակի ասպատակությունների, մասնավորապես այն, ինչ որ կատարվում է հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Ոնց որ օկուպանտի ասպատակություն լինի սա։ 2026 թվականի ընտրությունները պատմական շանս են մեր ժողովրդի համար վերաիմաստավորելու անցած ուղին, հասկանալու ինչ են արել մինչ այժմ եղած բոլոր իշխանությունները եւ վերջապես ընտրելու Հայաստանի զարգացման, անվտանգության ապահովման ամենաճիշտ ռազմավարությունը։ Այդ շանսը եւ միգուցե վերջին շանսն է, որ տրվում է հայ ժողովրդին։ Հետևաբար հայ ժողովուրդը պետք է իսկապես ամենայն պատասխանատվությամբ մոտենա այս խնդրի լուծմանը եւ այս անգամ կատարի լրջագույն մի ընտրություն, իշխանության բերի այնպիսի ուժերին, որոնք ունեն ռացիոնալ իրատեսական մոտեցում մեր բոլոր խնդիրների, լինի դա անվտանգության ապահովման, լինի դա տնտեսական զարգացման եւ այլ ոլորտների։ Հիմա ամփոփելով իմ ելույթը, ես ուզում եմ ասեմ, որ այս ուժը, որ այստեղ հավաքված է, այս թիմը ներկայացնում է մի քաղաքական ուժի, որը 1988 թվականի զարթոնքի ծնունդ է, որը հետո ղեկավարել է այդ զարթոնքի արդյունքում ձևավորված համահայկական ազատագրական շարժումը, հայոց համազգային շարժումը։ Սա այն ուժն է, որ կոմունիստական ռեժիմի հետ հակամարտության պայմաններում նվաճեց Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Սա այն ուժն է, որը իրականացրեց համաշխարհային ճանաչում ստացած եւ համաշխարհային ճանաչման արժանացած արմատական ազատական բարեփոխումները, որոնք ամրապնդեցին Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն։ Սա այն ուժն է, որը ղեկավարեց հայ ժողովրդի հաղթանակը Արցախյան պատերազմում։ Սա այն ուժն է, որը հասավ նրան, որ ամբողջ աշխարհը, այդ թվում Ադրբեջանը, ընդունեց Լեռնային Ղարաբաղի
միջազգային իրավունքի տեսակետից սուբյեկտայնությունը, որպես խաղաղության հաստատման պլանի մի բաղադրիչ։ Ցավոք սրտի, երբ այդ պլանը մերժվեց մեր ներքին առավելապաշտների գործողությունների արդյունքով, մենք շարունակեցինք հետո մշտապես հանդես գալ Ադրբեջանին խաղաղությունը պարտադրելու կամ գոնե ուժի դիրքից այն կնքելու դիրքերից։ Մենք մշտապես դրա ջատագովն էինք եւ պարզվեց, եւ ես նորից եմ ասում, սա այն ուժն է, որ միակն էր հայկական բոլոր քաղաքական ուժերի մեջ, որը ճիշտ գտնվեց նաեւ այս հարցում, որովհետեւ դա միակ ձևն էր կանխելու այն աղետը, որ մեր հետ տեղի ունեցավ։ Եվ ես կարծում եմ, որ այսպիսի ուժը չէր կարող անմասն մնար այս պատմական ժամանակաշրջանում ընթացող գործընթացներից եւ սա այն ուժն է, որը պետք է իրոք վերադարձնի մեր հայ ժողովրդին իրատեսական ռացիոնալ ռազմավարությամբ առաջնորդվելու կարողությունը։ Եվ մենք դա անելու ենք եւ ես ուզում եմ ձեր ուշադրությունը ներկայացնել այն բանի վրա, որ մեր թիմը փորձառության եւ երիտասարդության մի փայլուն միաձուլում է։ Մենք ունենք փորձ, մենք ունենք նոր կոմունիկացիոն տեխնոլոգիաներ, որոնք մեր երիտասարդներն են բերում, որով հարստացնում են մեր մոտեցումները, եւ մենք այս թիմով գնալու ենք շատ լուրջ ընտրարշավի եւ ես վստահ եմ, որ ճիշտ քայլերի դեպքում մենք կհասնենք հաղթանակի։ Իսկ հիմա